Ես լապիրշան զարզանդն եմ, ինչ եմ ուզում ասը, բարա երեկ վայդ խաղը աղբեր, հետ Ռեալ Մադրիդ ատլեցիկ էր ինչ էր բան, ու մեկ է հետ բանը, Լիվերպուլը, աղբեր դիշ ծախված խաղ էր արա, վապշը դի ջոգում եք իր ստահակություն էր աղբեր, է թուլնան ու տենց ոպշմ պրայգրատան են էլի, հետի չեր ալա, ծախված են ես յավն ես գացվում էր ալա, սով են ալա, դուք ալա ռաշ չեք եք է մեր հայկական վուտբոլին ալա, այ բանը ռեալա այնչ, ես իմ ինչ աղբեր, հել մետ ռաս գայք մեր բան են խոսքի, պյունիքին, կմ մետ խոսքի լիժբի մի օր իմ ինյոյ բանի հետ հանդիպեիք աղբեր, ալաշկերտի հետ, արա կծալ էին ալա ձեզ պինցետով հատատ սիկտ զարհատկան էին ալա դաշտից, դու կով է կարայի, սկի դաշտա չգիտեք ինչ հարց, սկի չգիտեք դաշտավայրը ինչ աղբերջում, դու վաղջ է ոչ պատմություն ունեք, ոչ բան աղբեր, Լիվերպուլցիներ էլ է հպարտ ժողովուրդ են աղբեր, իրանք իրանց տես բաներ թուլ չեն տալի, ասենք անկապիշու գոլ խփել բան, տես չի լնում էլ աղբեր, իրանք ոնց որ ավելի համեստի մեջ են, սով են նարա, ռաս մեզ ռաս չեք եկերը, կամ էդ խփողը, տեսակի տով էր էլը, են սևական գյան են աղբեր, Այդ տով էր, դու պարջ չէ, որ սևերից աղբեր, սևերը սաղել ծախված են աղբեր, մենք հենց են չենք կիսվե սևերի ու սպիտակներ աղբեր, որ է խոսքի ինքը ծախված էր, կամ դրա ազգանունը ջոգիկ աղբեր, դրա ազգանունը հարա, ջունիոր, չէ մի չի արա, ֆունիկուլոր արա, սով են արա, սաղ դրված մարդիկ էին, դրանց ոչ իմ կրուգից աղբեր, ոչ մի, ոչ ոք դրան չի ճանչում աղբեր, ոչ մի ինքը հարգանք չի բան, վայելում, ասենք մեր կրուգում, խոսքի տեցի կրուգի փյուսքյուլին գիտենք աղբեր, ճանչում ենք, խոսքի բանը, չարբախցի բանին, գլանակին բոլորս էլ ճանչում ենք աղբեր, էտո բարա, ջունիոր, չէ մի չի, ոչ բուդուար բիդե արա աղբեր, սով են արա, գոնե ասենք ծախվում եք աղբեր, նես ծախվեք այդքան չզրա էլի, հետո ասում են մեր Լիվերպուլցիները, ասում են հետո խաղից հետո ասել են, ինչ էլ լինի մենք մեզ պարտված չենք զգա, ու այս թարախները այս Ռեալ Մադրիդցիները, ասել են արա նեոլ դու Լիվերպուլ արա, քեզ հալովը տպահի, ես մի ջոգում եք արա այդ բարքերը շնաբարով, թրքաբարո դուրս պրծուկների բարքերը չի փոխվում աղբեր ջան, Եվրոպան փդում աղբեր ջան, իսկ մենք ժողովրդավարության բաստիոն ենք աղբեր ջան, ու մեր ֆուտբոլի նման հայկական ֆուտբոլի նման աշխարհումը չկա աղբեր ջան, մենք ծալած ունենք բոլորին նրա, եղապարա, բավայ ծյարա է սլավ, ու դավայար է,